Ի դեպ, այն օրը Ռուբինյան Ռուբենի հետ մի տեսանյութ էինք հրապարակել, որը հենց վերաբերվում է անկախ լրատվամիջոցներին, եւ մենք շուտով կընդունենք օրենքի փոփոխություն, որով հնարավորություն կտանք մեր հարգելի քաղաքացիներին, ովքեր հայտարարագիր են ներկայացնում իրենց եկամուտների համար, իրենց վճարած հարկերի մի մասը ուղղել իրենց կողմից ընտրված լրատվամիջոցների աջակցությունը վայելող լրատվամիջոցներին, որով եւ կապահովենք այդ ապատեղեկատվության չեզոքացումը։ Ըստ էության կլինեն անկախ ժողովրդից կախված, ոչ թե իրանց բաներից, էլի, կոնկրետ ֆինանսավորողներից կամ հովանավորներից։ Այսինքն այն ով որ որակյալ տեղեկատվություն կմատուցի, նրանք էլ, եթե իհարկե բավարարում են որոշակի թափանցիկության սկզբունքներին, այո, շատ լավ է, որովհետև հիմա նաև այս օնլայն դաշտում այլ ֆինանսական բաներ էլ չեն կարող, գովազդ բան երևի քիչ է եկամուտները, դրա համար կարևոր է, շատ կարևոր է, երբ ենք պատրաստվում անել, պարոն Հովհաննիսյան։ Արդեն նախագիծը դրել ենք շրջանառության մեջ։ Ի դեպ, սա ոչ միայն վերաբերվում է լրատվամիջոցներին, այլ նաև հասարակական կազմակերպություններին, այսինքն ընտրելու ենք համ հասարակական բազմաթիվ հասարակական կազմակերպություններ սպասում են այդ օրենսդրական նախաձեռնությանը։